Գալստյանն եւ ունեմ եղբայր Հայ Գալստյան։ Մենք ունենք ծնողներ՝ Բարի Գեղեցիկ։ Իմ հայրիկի անունը Շուշան է, Շուշան Ղազարյան։ Իսկ իմ հայրիկի անունը Վահագն, Վահագն Գալստյան։ Դուք կճանաչեք իմ հայրիկին, շատ հաճախ ֆիլմեր կամ սերիալներ եք տեսել, իսկ մայրիկիս թատրոնից կճանաչեք։ Իսկ հիմա ես կպատմեմ իմ հայրիկի եւ մայրիկի մասին։ Իմ հայրիկը դերասանուհի է, հայրիկս նույնպես։ Մայրիկս աշխատում է Պատանի հանդիսատեսի թատրոնում, ճանաչված դերասանուհի, եւ այս տարվա արտավազդին նա ճանաչվել է որպես կարևոր լավագույն կին դերասանուհի։ Հայրիկս թատրոնում է խաղում եւ նաեւ սերիալներում, ֆիլմերում։ Հայրիկիս դուք կճանաչեք Տմփեսայից, Անծանոթից և ուրիշ ֆիլմերից կամ սերիալներից։ Հայրիկս շատ բարի է, հոգատար, մայրիկս նույնպես։ Մայրիկս 37 տարեկան է, հայրիկս նույնպես 37։ Հայրիկս աշխատում է դրամատիկական թատրոնում որպես դերասան, հայրիկս նույնպես արժանացել է արտավազդ մրցանակին, բայց ոչ այս տարի։ Հայրիկս նկարահանվել է շատ ֆիլմերում, ճանաչված ֆիլմերում, սերիալներում եւ այլն։ Ես ունեմ մորաքույր, տատիկ, պապիկ, բոլորը դերասանուհի, դերասաններ են եւ դերասանուհիներ։ Իմ մայրիկը գեղեցիկ է, հոգատար, հայրիկս նույնպես հոգատար է։ Մայրիկս չի նկարահանվում սերիալներում, նա նախընտրում է թատրոնում, աշխատում է Պատանի հանդիսատեսի թատրոնում որպես դերասանուհի։ Նրա ներկայացումներից է եղել Մեղրի Համը, մեծական ներկայացումները ես շատ չգիտեմ, գիտեմ Մեղրի Համը, որի մեջ ես խաղացել եմ։ Մեղրի Համը մանկական ներկայացումներից մայրիկը շատ է խաղացել, Բրեմենյան երաժիշտները, Կարլսոնը եւ այլ մանկական ներկայացումներ։ Ես մայրիկիս թատրոնը շատ եմ սիրում, հայրիկիս նույնպես։ Ես խաղացել եմ իմ հայրիկիս թատրոնում եւ մայրիկիս։ Հայրիկիս թատրոնում է եղել իմ առաջին ներկայացումը, Հիսուս Նազովրեցին եւ նրա երկրորդ աշակերտը։ Խաղում էի փոքրիկ հրեշտակ։ Երկրորդը եղել է Բարձ Մարդը, երրորդը Մեղրի Համը եւ չորրորդը, որը ես շատ էի հուզվել այդ օրը, եղել է Կիկոսը, Կիկոսի Մահը, որը մայրիկիս թատրոնում է եղել։ Այսքանով է վերջանում իմ ընտանիքի պատմությունը։ Եվ հիմա ես եւ իմ եղբայրը ձեր համար կերկենք եւ կասմունքենք։ Բարի դիտում։ Համո Սահյան, Հայաստան ասելիս, Հայաստան ասելիս, այտերը սալվում են, Հայաստան ասելիս, ծնկները սալվում են։ Չգիտեմ, ինչու է այդպես, Հայաստան ասելիս, աչքերս լցվում են, Հայաստան ասելիս, շրթունքս ճաքում է։ Չգիտեմ, ինչու է այդպես, Հայաստան ասելիս, թևերս բացվում են, Հայաստան ասելիս, հասակը սախվում է։ Չգիտեմ, ինչու է այդպես, Հայաստան ասելիս, աշխարհն իմ տունն է, Հայաստան ասելիս, էլ մահը ում շունն է։ Կլինեմ, կմնամ այսպես։ Հարութ Զենյան, Հայեր միացեք։ Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության ասեք։ Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության ասեք։ Դեռ ճամփա ունինք, դիտասնինք Սասուն, քաջերի հողը մեզ է սպասում։ Դեռ ճամփա ունինք, դիտասնինք Սասուն, քաջերի հողը մեզ է սպասում։ Ուսուսի տված առյուծի նման, ետ բերենք հողը պարքը հայության։ Ուսուսի տված առյուծի նման, ետ բերենք հողը պարքը հայության։ Սարերից իջավ մի խում ձիավոր, նրանց մեջ էր քաջ սերով նուխտավոր։ Սարերից իջավ մի խում ձիավոր, նրանց մեջ էր քաջ սերով նուխտավոր։ Արդյոք ովքեր են, հե՜յ,
Hai կտրիչներեն, հեյ, հեյ, մասիսը վկա, հայոց քաջերեն, արդյոք ովքեր են, հեյ, հայ կտրիչներեն, հեյ, հեյ, մասիսը վկա, հայոց քաջերեն. Բայց չէ հայք. Սուղուրուղու նարնջի, աղջի կունեմ տանը չի, գնացել է բանջարի, բանջար չկար, խոտ կար, խոտի տակին ցիտ կար, ցիտը քերավ գերանին, անուշ խոտը բերանին, ասացի արդեն։ Բյան մայրիկի ցստակուն ծաղիկները կտրատեցի վարոգիրի թաքուն։ Չեր, թույտոր մայրիկը տոնին, կեզ նվիրեմ ծնծաղիկ, ու բերեմ կեզ շատ նվերներ, շող, շողը չպիտներ։ Հելի ծուղրուղը նվասում, հա, ծուղրուղու նարենգի, աղջի կուններ տանը չի, կնացել է պանջարի, մնջեր չկար խոտ կար, խոտի տակին ծիտ կար, ծիտը թրավ կերանի, անուշ խոտը պիրանի։ Աստեղ եկել են երկելու, ուրախ զվար պարմսելու, ոսկե աշունը դիմավորելու։ Մի օր մայրիկից ստակուն ծաղիկները վարագույրի կտրատեցի ես զգուշ, բարկանալու փոխարեն մայրիկը մեղմին ժպտաց, խոստացած սխալս ուղեն և մայրիկից չմեղաց մեզ։ Կրտուկ, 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 Սուրեն Մուրադյան, յոթ սրբություն, հայ իտարելող սիրովը պահել, յոթ թանկ սրբությունը, հողը, պատիվը, շինադար ոգին, հավատը, լեզուն, սուրբանուններ են եղան իտարելով հայ ընտանիքը, և ամենից վեր, ամենից լուսեր, մայր հայրենիքը։ Հովանես Շիրազ, հայրս, երբ դաշտերում Շիրակի, արաբոտն էր արթնանում, մայրս ամեն Տիրակի, ինձ մեր ոստան մեր տանում, հայրս մի կար էր առել, ճերմակ մի գար ինձ համար, ու ես մի թող կար դարձել, խաղում էի կանդացար, երբ հայրիկս մեզ բռնում, ինձ իր թևին էր առնում, մյուս թևին էր կարմուկիս, կյանքս դրախտ էր դառնում, արածում էր գառնուկս և դառնում էր ինձ պահակ, երբ ես հոգնած մանուկս քնում էի կախնուտակ։ Հովն էր անուշ մայրիկիս, նուշամփույրն էր ինձ բերում, թե մորուքն էր հայրիկիս, թե մորուքն էր հայրիկիս, ինձ քնած տեղս համփուրում, թիթեռների մեջ թիթեռ, ծաղիկների մեջ ծաղիկ, ի՞նչ անուշ էր կյանքս դեռ, ամհոգ լուսե խաղաղիկ։ Դիաննա Ուկլեպա Գրիգորյան, մոր ժպիտը, մայրական ժպիտ, դու քնքուշ ու լուր, և փափուկ ինչպես աղավնու փետուր, դու երկնքի պես աստղալից ու խոր, և արևի պես տաք ու լուսավոր, ես օրորոցում քոշոն զգացի, և զանգակի պես ուրախ զանգացի, մայրիկ կանչեցի մայրենի լեզվով, և իմ աշխարը սկսվեց քեզնով, իմ մանկությունից մնացել ինձ, մայր քո ժպիտը լույսի պես թովիչ, և բոժոժների զնգոցով նորից, քո երկը հավետ ուղեկցում է ինձ։ Ով ես բանաստողծությունը շատ եմ սիրում։ Սիլվա Կապուտիկյան, տղայիս, դու չես սովորում գերազանց, տղաս, գովասանագրեր դուտուն չես բերում, և ծնողական ձեր շողովներում բարի նախանձով չեն նայում վրաս։ Նեղում ես տատիտ հոգու հետ խաղում, ուշ կտորելով գնդակին տալիս, և հարևանի գինը սրտ նեղում աղմուկիդ համար կանգատ է գալիս։ Տեսնում եմ անշուշտ, բայց երբ խնամքով ծածկում ես թախտի ննջատ տատիկիդ, երբ վշտիս պահին դու աչքի տակով հետևում ես իմ խոսուն հայացքին։ Երբ տան մրգերից, երբ տան մրգերից բաժին ես տանում մեր դրնապահի փոքրիկ տղային, բակում կրվելիս պաշպան ես կանգնում ուժեղի ձերքից դուժած տկարին։ Տեսնում եմ տղաս, տեսնում եմ խորքից, որ այդ խորդ ու բորդքով եղևի տակ կան հանքեր հարուստ ու ոսկու երակ, բխում է խորքում մի զուլալ հոգի։ Գուցե չես փայլի դիրքով ու զիրքով, աստեղ չես դառնա ոչ մի երկնքում, բայց բացվիր, ստվիր ու փայլիր հոգով, մարդում ջերմացրու լույսով կոմակուր,
մարդ եղել որդիս, մարդ ունակ, կյանքով։ Համոսահին, պապը, իմ պապը տնկել է մեր գյուղը շիվերը, իմ պապը պայտել է մեր գյուղի ձիերը, ջրել է իր արգին ու մարգը պահել է, իմ արդար կրտինքով իր տունը պահել է, իմ պապը վարել է, իմ պապը ցանել է, իսկ ընձի ժամանակ ձեռքի մեջ մանկաղի դաստակը ցավել է։ Իմ պապը հողի հետ խորհել ու խոսել է, ամպի հետ արտասվել, ջրի հետ խոսել է, մի օր էլ երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել, ամոթից շիկնել է, թողել է նա մաճը և շունչը պահել է, և հետո քրտինքը ճակատին պաղել է, և պապը ապոսում պարկել ու քնել է, խառնվել այն հողին, որ իրեն սնել է։ Հովհաննես Թումանյան, «Ախ ինչ լավ են սարի վրա»։ Ախ ինչ լավ են սարի վրա, անցնում օրերն անում ու շանուշ, անրջային թեթևասա, ամպուղով էին անում ու շանուշ, ահաբացվեց թարմ առավոտ, վարդ է թափվում սարին քարին, շաղ են շողում ծաղի կուխոտ, շնչում բուրմունք եդեմային, ախ ինչ հեշտ են սարի վրա, սահում ժամեր անում ու շանուշ, շվին փչեց հովիվ նհա, աղջիկ լուսեր անում ու շանուշ։ Սիլվա Կապուտիկյան, «Հարստություն»։ Թերթեր դարսած իրար վրա, մի վերնագիր ու մի անոր, համես կլուր դրված է նա պահարանում, եթե բացես, եթե կարդաս, նա քեզ կտա թևեր անտես, կհասցնի բարձում կանաս, նոր աշխարհներ կտանի քեզ, ուշ կտա քեզ կամք անկոտրում և օգնի միշտ դժվար ժամին, օգնի քեզ մարդ լինել կյանքում, ապրել հպարտ, ապրել ազնիվ, երազ, երգեր, թովքեր բերնան, հույս ու ընկեր, կյանք ու գալիք, հարստությունն այս անսահման մի պարզ բառով կոչվում է գիրք։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն Հեքիաթ Ֆիլմին այս հիանալի փոքրիկ ֆիլմը ստեղծելու համար։ Ստեսություն։Կադրի մեջ դու չկաս հիմա։ Ես համով ջան, ուրիշ, այդ կամերային ձեր չենք տալիս։ Հայաստան ասելիս։ Չէ, այսքանը, այսքան քո մասի ֆիլմ եմ չէ ստեղծել։ Հա՞։